է Փաշինյանը Սամվել Կարապետյանին, ինչու են բռնել ընդհանրապես Սամվել Կարապետյանին եւ այս հետապնդումը դուք ուղիղ Փաշինյանի հետ կապում եք, թե Ոչ մի բացատրություն չունեմ տալու։ Արդեն պարզ է, ինչ։ Այսինքն դուք նայեք Բաքվի բանտում ովքեր են նստած եւ այստեղ։ Ում ադրբեջանցիները չեն հասցրել բռնել, իրանք են։ Եվ արդեն չեն էլ թաքցնում, որ իրանք համախմբված գործում են։ Այսինքն ավելորդ բաներ խոսել մեկնաբան։ Դե եկեղեցին այս դեպքում արդեն հավաքական կերպարահավաքական երևույթ է։ Եկեղեցու կողքին կանգնելը սա միայն հավատի խնդիր չի, նաև արդեն ինքնապահպանման, ազգապահպանման միջոց է, պետությունապահպանման։ Իսկ ձայնագրությունը լսեցիք, որը հրապարակվել էր կաթողիկոսի հետ կապված։ Ոչ մի բան չեմ լսել, չեմ էլ ուզում լսել։ Իմ ովքեր ինչ կազմակերպեն այս այլանդակությունների դիմաց, ես դեմ, այսինքն դիմաց չեմ։ Ես պատրաստ եմ իրենց կողքին լինել, բոլորի կողքին։